müşahede ediyorsun önümüzde. Biz Et իսկ հետաքրիրա դուք ինչ նկատի ունեք երեք տարով։ Մեր մտածեք եւ ես որևէ մեկին անձնական վիրավորանք չեմ հասցրել, որովհետեւ վիրավորանքի համար պետք է լինի հասցեատեր։ Ես չգիտեմ թե ինչու այնտեղ որոշ մարդիկ իրենց համարեցին հասցեատեր, դա իրենց կհարցնեք։ Բայց ես որևէ մեկին որևէ անձնական վիրավորանք չեմ հասցրել։ Ընդամենը հորդորել եմ, որ պայքարը լինի նաեւ այլ անհրաժեշտ ուղղություններով։ Տամ Պետրոսյան, ձեր ելույթը փաստորեն Ես իմ ելույթները որևէ գնահատական թե ժողովուրդը դա բարձր ցածր ես ոչ կարամ գնահատեմ։ Իհարկե ոչ։ Այսինքն մեղքի բաժին չու՞ դեր։ Բացարձակ։ Ինչ են կա։ Պետք է մեղքը կապված պետք է լինի հակաիրավական վարկագծի հետ։ Եթե որևէ մեկը կասի ստեղ, թե որն է եղել մեր կողմից հակաիրավական վարկագծը, մենք կփորձենք մեր մեղքը որոնել։ Ինչ է նշանակում սրել։ Պատգամավոր ունի խոսքի ազատության իրավունք, ոչ միայն որպես քաղաքացի, այլև պատգամավոր, եւ որևէ մեկը իրավունք չունի պատգամավորին իր խոսքի ազատության համար հետապնդել։ Այսինքն ես ի՞նչ երկրում ենք ապրում։ Խոսքի ազատությունը չունենք։ Եթե պատգամավորը չունի խոսքի ազատության իրավունք, բա ո՞ր պաշտոնյան ունի։ Մարդկների ազատությանը դիմեցիք այսօր։ Ո՞վ։ Ձեր խմբակցության պատգամավորը։ Այդպեսի բան չի եղել, այդպեսի բան չի եղել, գնացեք նայեք, եթե դուք հակված եք այդպեսի բան տեսնել, դա ուրիշ հարց, որպես առաջին լրատվականի ներկայացուցիչ։ Քաշքշոց կար, բոլոր խորհրդարանում էլ լինում է տարբեր զարգացած երկրների։ Դա ոչ թե սովորական երևույթ է, այլ չբացառվող երևույթ է։ Շարունակություն լինելու է։ Իհարկե ոչ։ Մենք խաղաղ մեր տեղը նստած ենք, եթե ինչ-որ մեկը այնտեղ կուզենա շարունակություն փնտրի, թողա որոնի։ Պարոն Պետրոսյան, ինչի՞ սկսվեց հիմնականում, հաստատ Արման Բաբաջանյան։ Արման Բաբաջանյան ինչ-որ ոգևորության հերթական փուլներ ապրում դրանից։ Ինչ խոսակցություն եղա պատգամավորների միջև, որտեղ դրանից սկսվեց։ Ինքը ես այդ պահին բացակայում եմ, ինքը ինչ-որ ասելա, որ մեկ բարգավաճից Տղա ջան, ինչ որ մեկը չի, դու իմ անուն ազգանունը չգիտես, այդ ի՞նչ խոսալու ձևա։ Ինչ որ մեկը պետք է գա ներողություն խնդրի։ Ինչ ցինեմ երկրային կամ երկնային օրենքների զայրույթը։ Բայց ես որևէ մեկին ոչ վիրավորել եմ, ոչ անպատվել եմ։ Ինչիա ինքը մտածել, որ այդ թիրախում ինքն է, այ թե ինքը մտածի դրա մասին։ Պարոն Պետրոսյան, դա իմ քանդիսացը, որ ձեր պատգամավորները դուրս կան փաստորեն ձեր։ Ուրեմն գիտեք ինչ։ Չէ, թասիբը, իմ թասիբը նա մեկը թո բախտը փորձի վիրավորի նոր իմ անգերները կհենեն պաշտպան, բայց ընդ էտես տղա չկա, որ իմ թասիբը կարնա վիրավորի։ Այդ մեկ, երկրորդ, ես ում եմ վիրավորը, որ իրանք էլ ինձ վիրավորը։ Ես ընդհանրապես ելույթ եմ ունեցել։ Հիմա ինքն էլ իրանք էլ են հելում տարբեր տեսակի ելույթներ ունենում։ Հիմա չցիտեմ բարձրաստիճան պաշտոնյաների արտահայտությունները, բայց այդ նույն Բաբաջանյան Արմանը խիչը հելում ասում, որ թաթիկները կտրելը դա բռնության քարոզա։ Չունեն այդքան դուխ։ Ինչի համար այսինքն այն իշխոր ասումա բարգավաճի կողմից, սա որակումա որպես, չգիտեմ, վիրավորական բան, բայց այն առավել վատ արտահայտություններ, որ արվում են դրսերում, այն որ փողոցում կանգնում են, ասում են գնանք Ղարաբաղի նախագահի գլուխը կոտրենք, այս քիչի բա այդ Բաբաջանյան Արման այդ բան ելույթներին արձագանքում, պետք է անպայման Պետրոսյան Գևորգը խոսա, որ Բաբաջանյան Արմանի աստղը փայլի։ Պարոն Պետրոսյան, այսօր նաև քննարկում քրեական ենթամշակույթի քրեականացնելու նախագիծը։ Հիմա մեր դիրքորոշումը տեսեք։ Ինչո՞ւ, լավ, բան ինչո՞ւ։ Դուք անհարմար զգում եք ձեր հարցի համար, թե՞ չէ։ Հարցնում եք, ես էլ պատասխանում եմ։ Մեր դիրքորոշումը հետևյալն է։ Մենք ասել ենք, որ մենք կողմ ենք, որ ցանկացած հանցագործում պատժվի։ Այդ մասին երեկել պարոն Ծառուկյանը իր հարցազրույցում ուղղակի նշեց։ Բայց մենք կողմ չենք, որ ոչինչ չարած մարդուն տանեն պատասխանատվության ենթարկեն։ Եվ մենք գտնում ենք, որ ես երկրում ավելի վտանգավոր արարքների հեղինակներ կան, որ պետք է նրանց մասին մտածել։ Այսօր ամբողջ ազգին սարքել են իրար թշնամի։ Մեկը մեկին նկարի տանի դատի տա։ Այսավ է նոր Հայաստանի հմայքը։ Մեր պայքարը սրա դեմ է։ Թե չէ մենք կողմ ենք, որ հանցագործում կատարած անձը պատժվի։ Այսքան ժամանակ եղել է մի դեպք, որ մենք ասենք, չէ, թող հանցագործը չպատժվի։ Այո, հանցագործը պիտի պատժվի, բայց մենք կողմ չենք, որ անունը դնենք քրեական աշխարհ, մարդը ոչ մի բան չի արել։ Քրեակատարողական հիմնարկից մեկը հարցնում ասում է, դուք դեռ գող եք կամ չգիտեմ, հեղինակություն եք, ասենք մարդը չի պատասխանում, անգամ չի ասում այո, չի էլ հերքում, ասենք դե վերադարձի քրեակատարողական հիմնարկ։ Սա ի՞նչ միջավայր է։ Այս ամեն երկրի գլխավոր խնդիրը, այսպես բաներ են անում, որ ցրեն տնտեսական հեղափոխության իրանց խոստումները։ Պարոն Պետրոսյան, դուք կարծում եք ձեր խմբակցության պատգամավորները ինչ են։
Բայց մեր պատգամավորները շատ հարգանքով ընդամենը իրանք դիմակայել են իրանց նկատմամբ եղած այդ գրոհին, որտեվ 88 հոգով իրանց թվում է, որ այս սա հարցերը այս խորհրդանի դավիճում են լուծվում։ Աստիկ ջան, որևէ անվայել արտահայտություն մեր կոմից չի հնչել, թո որևէ մեկը ապացուցի, հակառակ իրանց կոմից էր սպառնալիք։ Ինչ գործողություն, դահլիճում ամեն ինչ եղել է նորմալ, որևէ մեզանից մեկը նախահարցակ չի եղել, հակառակ իրանք էին գրոհել, եթե որ գրոհում են, դեպի պաշտպան ես, կարո՞ղ ես թե պատերազմական դաշտում եք գրոհել հակահարցակ, ուրեմն հասկանում չես, ուրեմն դուք, ես ձեր մասին միշտ դատել եմ որպես քելացի լրագրող եւ միթե գրոհամենակ պատերազմ աշտում անում, մոռացել եք, ռինգ էլ կա, տարբեր տեղեր կա գրող։ Ինձ ասել են ազգային ժողովը ռինգ է, Թոմ Պետրոս։ Ոչ, ազգային ժողովը ռինգ չի, ազգային ժողովը աշխատանքի վայրը, որտեղ կարող են լինել հակաճառություններ, կարող են լինել հակափաստակներ, բայց այտենց հելնել մի քանի տասնյակ հոգով գրող են մի քանի հոգով։ Այո, պաշտպանեցին նարման ռոբեջերին։ Ահա, պաշտպանեցին, որտեղ հասկանում եք, թե տպավորություն կա։ Ինձ թվում է Թոմ Պետրոսը բոլոր հարցերին տպավորություն։ Շարունակելու ենք աշխատանքը, գիտեք ինչ, մի տեսակ տպավորություն կա, որ, հա՞։ Դե չեն զրկել արդյոք։ Այսօր ես նախագիծ ունեմ, եթե կզրկեն, թող զրկեն, այդ նախագիծը չընդունելու։ Նորմ կա, որ դες զրկեն։ Ասեմ ձեզ, այդտեղ համաչափության սկզբունքը չի պահպանվել։ Ազգային ժողովի կանոնական սահմանադրական օրենքում կա կարգապահական տուժերի, այսպես կոչված, մեղմից խիստ գնալու բանը, պարտականություն։ Ինքը ինձ դիտողություն չի արել, իմ ելույթի ժամանակ որևէ ինտրիգ չի եղել։ Հիմա ինչ իրավունք ունի բացակայությամբ միանգամից կիրառի ամենախիստ կարգապահական ուժը։ Դրա համար ես այն եմ ասում, թող գնան կարդան օրենքները, նոր կարգապահական ուժեր կիրառեն, որովհետև իրանք հակված են անդադ ինտրիգ ստեղծել եւ անձամբ հենց իմ անձի հետ։ Ես էլ իմ սովորության համաձայն անում եմ այն, ինչ որ ինձ թույլ են տալիս Հայաստանի Հանրապետության օրենքները։ Հիմա թե դա ում քիմքին, իշքանովը հաճելի դա իրանց անձնական խնդիրն է։